Ողջույն բոլորիդ։ Այս անգամ ձեզ շատ համեղ ու գեղեցիկ տորթիկ եմ բերել, որը պատրաստել եմ կարմիր լոբուց։ Պատրաստելու ենք պաշտետ։ Հնարավորինս տեսանյութը կարճ լինելու համար ցույց չեմ տվել, թե ինչպես եմ աղում։ Այստեղ կարմիր լոբու հետ աղացել եմ սխտորը և ընկույզը։ Դե մոտավոր չափեր ենք վերցնում, ես չեմ կշռել, բայց համապատասխան չափի սխտոր, սիրելու վրա է սխտորը, թե ինչպես կցանկանաք, և ընկույզը ավելացրել եմ և աղացել։ Աղալուց հետո, իդեպ աղացել եմ շատ մաներ անցքերով, աղալուց հետո ավելացնում եմ սև պղպեղը, ստուգում ենք աղը և բուսայուղ ենք լցնում։ Լավ խառնելուց, տրորելուց, միասեր զանգված ստանալուց հետո ձևավորում ենք ըստ ճաշակի։ Ես այս անգամ որոշեցի տորթի տեսք տալ պաշտետին։ Հիմա առաջին շերտը մոտավորապես այնպես կլցնեմ, որ հավասար կտրելուց հետո հավասար շերտերով լինի, որ մասը որ կարագով եմ անելու։ Կես մասը կարագով կանեմ, իսկ կես մասը առանց կարագ։ 1 սանտիմ, 1.5 սանտիմի չափով լցնում ենք պաշտետը, գթալով հարթեցնում ենք և դնում ենք կարագի կտորները։ Կարագի կտորները պետք է մի փոքր հաստ լինեն 1 սանտիմետրի չափով, որպիսի տեսքը գեղեցիկ լինի։ Ես այնպես դասավորեցի, որ կտրելուց ունենա հենց տորթի տեսք։ Խմորի փոխարեն լինի պաշտետը, կրեմի փոխարեն լինի կարագը, և ինձ թվում է շատ լավ ստացվեց և շատ համեղ էր։ Ես սիրում եմ կարագով տարբերակը, միայն ես եմ այդ տարբերակով սիրում, դրա համար մի փոքր մասն եմ կարագով պատրաստում, մնացածը տանեցիների համար առանց կարագի։ Երկրորդ շերտը փռում ենք պաշտետը, երրորդ շերտը նորից կարագ, վերջնական շերտը նորից պաշտետ։ Այսքանն էր համենայն դեպս ամանի խորությունը, 3 շերտ ստացվեց, 3-4, վերջին շերտը պաշտետը եթե հաշվենք, 4-ը շերտ։ Հիմա ցելոֆանով ծածկում եմ, տեղափոխում եմ սառնարան 30 րոպե, 30 րոպե հետո հանում ենք, ձևավորում ենք ըստ ճաշակի։ Ես շեղ գծեր արեցի քերած ընկույզով, բլենդերով հարած ընկույզով։ Իդեպ ասեմ, հենց միջուկի ընկույզն էլ պաշտետի մեջ, որ ավելացրել եմ, բլենդերով էի հարել։ Մի փոքր էլ եզրերը ձևավորենք, որ տորթի տեսք ստանանք։ Ինձ թվում է գեղեցիկ է, ինչի մեջ էլ որ դրել եմ շատ համահունչ է, մի խոսքով դուրս շատ եկավ, ինչ որ պատկերացրել է, հենց դա էլ ստացա։ Հիմա երկու կողմից էլ կկտրեմ, կտեսնենք, թե ներսը ինչպես է ստացվել։ Ահա, սա առանց կարագ մասն է, ինչպես տեսաք, սառելու շնորհիվ է, որ ձիգ կտրվում է, պաշտետը ոչ թույլ է, ոչ պինդ է։ Ահա, սա էլ կարագով մասն է։ Սառնարան տեղափոխելը 30 րոպեով պարտադիր է, որպիսի կտրելուց պաշտետը չսեղմվի և տեսքը չկորցնի, այսինքն կարագի հետ հավասար կտրվի։ Ահա, տեսեք, այսպիսին է տեսքը, շատ-շատ համեղ է ստացվել, դուք էլ պատրաստեք, ես շատ հաճախակի եմ պատրաստում, շատ ենք սիրում, իմ խոհանոցից համարյա թե չի պակասում, մի խոսքով դուք էլ պատրաստեք և անուշարեք, շնորհակալ եմ, որ համբերատար ինձ լսեցիք, դիտեցիք, ձեզ մաղթում եմ, ուրախ օր։